Ազգային ժողովում հնչում են տեսակետներ, որ դուք էլ Քոչարյանները տեղյակ են եղել իրենց դեմ սպասվող այս պրոցեսներից եւ վերջում սկսել են ակտիվացնել, սրացնել խոսույթը ազգային ժողովում, ցույց տալու, այսպես ասած, ժողովրդին, որ դրա հետևանքն է, որքանով է այդ падգամավորի, ԿՊ-ական падգամավորի ասածը համապատասխանում իրականությանը, կարծեմ տարին փոխել։ Երևի այդ մարդը վերջի 8 տարվա պատմությանը նայել է իր կաբինետի, սկզբից հեռախոսի պրիզմայից, որ քննադատում էր Նիկոլ Փաշինյանին, հետո կաբինետի պրիզմայից 18 թվականից սկսած երբեք մեր խոսույթը չի թուլացել, 18 թվականից սկսած ամեն օր սա եղել է սպասելի ու վառապացույցն է, Ռոբերտ Քոչյանը 4-րդ անգամ ազատազրկվում է 18 թվականից սկսած։ Եվ պարոն նկատել եք հավանաբար ադրբեջանական լրատվամիջոցների սոցցանցային հարթակում տարբեր խմբերում ադրբեջանցի փորձագետների ցնծությունը տեղի ունեցողի առնչությամբ, այնպես է ստացվել, որ Արցախի բոլոր նախագահներն են այս պահին ձերբակալված, 3-ը Բաքվի բանտում են, մեկը այստեղ պրոցեսի մեջ։ Հիմա հանգուցալուծում ինչպես եք տեսնում եւ արդյոք խոսում վկայումն է այս ադրբեջանական ցնծությունը, որ այստեղ մի բան սխալ է։ Գիտեք, այդ ցնծությունը պերմանենտ լինում է, հենց մենակ չի ուզեն ընդգծել, հենց իմенно Ռոբերտ Քոչյանի հետ կապված, բայց պիկին հասնում է Ռոբերտ Քոչյանի հետ կապված քրեական գործերով ու կալանավորումներով, բայց բոլոր ազգային գործիչների, Հայաստանի պետական գործիչների հետ կապված այդ ցնծությունը ես նկատում եմ, ես էլ եմ իրենց դիտարկում։ Սրա միակ ձևը պայքարն է, անխոնջ պայքար է։ Ես հասկանում եմ շատ մարդիկ ինչ-որ ապաթիական ընտրություններից հետո հոգնածություն կա, դա լինում է, հասարակությունը ինքն էլ ինչ-որ սպիրալաձև զարգացում ունի, բայց պայքարի դադարեցումը դա մահ է։ Եթե ինչ-որ մեկ ուզում է ազգի կամ պետականության մահ արձանագրի, կարա չպայքարի, ուրիշ շանս չկա, ուրիշ լուծում չկա։ Պարոն Միկոյան, փաստաբան Արամ Օրբելյանը քիչ առաջ նշեց, որ 2 ժամ ժամանակ է տրվել գործի նյութերին ծանոթանալու համար, որ մեկնարկի դատական նիստը։ Այսինքն այս հափշտապությունը ինչով է պայմանավորված, ինչ ակնկալիք ունեք։ Այս նիստի հետ կապված իրավական որևէ բանի չեմ ցանկանա արձագանքեմ, որովհետև իրավական բան այստեղ չեմ տեսնում։ Այն օրվա չէ, մենք բոլորս ֆիքսել ենք այն օրվա իր ելույթի հետ, մեր մարդամեկի ելույթի վրա, բայց դա միշտ է պերմանենտ եկավ, այդ օրը հասավ ապոգեին, այդ արդեն ուղիղ ցուցումները։ Առաջ որ հեռախոսով փսփսալով թաքուն էր ցուցում տալիս, հիշում ենք 18 թվականը, հիմա արդեն ուղիղ ազգային ժողովի ամբիոնից ցուցում է տալիս, ուստի իրավականի հետ կապված իրոք քանի ժամ են տվել, քանի ժամ կտան, կարային հենց այդ օրը իր ելույթից հետո միանգամից ասեն սա կալանքի որոշում է ու կալանավորում ենք, էլի։ Ինձ պարզապես այսօրվա դատավորը, վաղվա, մյուս օրվա, նախորդ օրերի որ մարդկանց իրացությունով կալանավորելա, այդ դատավորների վճռում մի բան է գրած։ Որքանով է տվյալ դատավորը համաձայն նրա հետ, որ կան վնգստացող դատավորներ ու կաշառակեր դատավորներ։ Պարոն ամեն դեպքում Փաշինյանը նշում է, որ ինքը ունի ժողովրդի մանդատը, ասում է ինձ ձայն են տվել նաև սրա համար, որ պետք է վերցնեմ, ունեզրկեմ, վերադարձնեմ ժողովրդին։ Մեր օրերի Ռոբին Հուդն է, տարի շարունակ գիտենք, որ Փաշինյանը դրանով է զբաղված։ Դուք չեք հավատում իր արդարամտությանը։ Փաշինյան ու արդարամտություն բառերը ինձ թվում է տարբեր գալակտիկաներից են, դրա համար չեմ ուզում այդ երկու բառը իրար կողտնեմ, էլի, այլ նախադասության մեջ։ Այդ Ռոբին Հուդությունն էլ տեսել ենք, էլի, ինչ որ դղյակներից են խոսում, չէ՞, մանումենտի ամենահայտնի դղյակը, ցանկացած սովորական մարդ իրան պետքա հարցնի։ Մանումենտի Հայաստանի Հանրապետության ամենահայտնի դղյակը ժողովրդի որ մասին վերադարձվեց, կարող է իշխանական, պրոիշխանական օլիգարխին։ Չկա տես բան, Ժորժ ջան, ձեզ ոչ մեկ դղյակներ չի վերադարձնելու, ոչ մի բան։ ԿՊ-ականները պարզապես հարստանալու են ու ինչ որ ունեցվածքի մեծ մասան պարթար քրտինքով ձեռք բերված, հարկերը մուծված ունեցվածքի գողությունա տեղի ունենալու, ինչ որ բոլշևիկյան մոդելով։ Սա բոլշևիզմը չի, ես չգիտեմ սա ինչ։ Պարոն Միկոյան, առհասարակ կալանավորումները եղել են հիմնականում նախընտրական շրջանում,
Բայց հիմա հետընտրական շրջանն է եւ այսպես ակտիվ գործընթացներ են տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսների, այս դեպքում նաեւ Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի նկատմամբ իրականում ինչ գործընթաց է տեղի ունենալու, մտահոգություն կա, որ տարածքների հանձնում, Տիգրան հանձնում ամենօրյա ռեժիմով մտածող մարդկանց մեծ մասը հասկանում են ամենօրյա ռեժիմով ողբերգության սպասում կա, որտեղ բոլորը արտանում են, առաջինը հեռախոսը նայում են, կանչ որ մի բան լրատվամիջոցից օգտվում են, տեսնեն այսօր ինչ արհավիրք է տեղի ունեցել կամ տեղի ունենալու։ Դուս պերմանենտ մենք պետք է սպասենք շատ վատ բաների, որտեվ երկրի ղեկին իսկապես մարդա ով կակ մինիմում adekvat չի, որ ուրիշ էպիցետներ չօգտագործեն, էլի։ Իսկ մի հարց էլ իրան է տված մանդատի, մարդիկ իրան մանդատ տվել են, որ բանակում զոհեր չլինի։ Երևի որ դնենք կշերքի նժարին, մարդիկ շատ անհամեմատ ծանր մանդատ կտան նրան, որ իրանց որդիները չգնան բանակում ինքնասպանել են կամ սպանության ենթարկվել են, ավելի ծանր մանդատ է դա։ Թող այդ ծանր մանդատներից սկսեն։